Մի քանի փաստեր եմ ուզում հրապարակել, որպեսզի մեր հասարակությանը իշխանությունների կողմից հայ-թուրքական այսպես կոչված հաշտեցման գործընթացում հասարակությանը սուտ կեղծ հիմնազուրկ տեղեկություններով կերակրելու իշխանության գործողությունները բացահայտվել։ Երեք օր շարունակ Արարատ Միրզոյանի Անկարա այցելությունից հետո առավոտյան գիշեր տարածվում է տեղեկությունը, որ համաձայնությունը ձեռք բերվել Թուրքիայի եւ Հայաստանի միջև Անի կամուրջի վերանորոգման շուրջ։ Եվ այդ մասին ասուլիսում հայտարարել էր Թուրքիայի արտաքին գործերի նախարարը, իր խոսքում նշելով, որ կարգավորման գործընթացում առաջացել էր, ես ասացի, որ մենք խոսել ենք այն մասին, թե ինչ քայլեր կարող ենք անել կարգավորման գործընթացում, դրանցից մեկը պատմական մետաքսի կամրջի մետաքսի ճանապարհի կամրջի վերանորոգումն է։ Մենք նախապատրաստությունները ապագայի համար շարունակում ենք, սահմանային անցակետի կամուրջների հետ կապված երկու կողմերի վերլուծություններ կան, ճանապարհների հետ կապված քայլեր կարող ենք անել, մենք այսօր պայմանավորվել ենք ավելի արագ անել այդ քայլերը։ Իդեպ մի հատկանշական բան եմ փաստը ուզում արձանագրել, որ Արարատ Միրզոյանի ներկայությամբ Չավուշօղլուն նշում է մետաքսի ճանապարհի կամուրջը, այնինչ դա ընդհանրապես և հնագիտության մեջ և պատմագիտության մեջ ընդունված է որպես Անիի պատմական կամուրջ։ Արարատ Միրզոյանը կառավարության նիստում է ասում, առավոտյան գիշեր խոսում են, այ տեսեք ինչ մեծ հաջողություն է կարգավորման։ 2023 թվականի փետրվարին են հայտարարում, որ Անիի պատմական կամուրջը պետք է համատեղ վերանորոգվել, բայց մի քանի թուրքական աղբյուրների հաղորդագրություններ դեռ 2017 թվականին Թուրքիայի մշակույթի և տուրիզմի նախարար Նուման Քուրթուլմուշը և ծովագնացության կապի տրանսպորտի նախարարը եղել են Կարսում, այցելել են Անիի պատմական հուշարձաններ և նաև այցելել են կամուրջի մոտ ու խոսել են ընդհանրապես կամուրջի ապագայի մասին։ Դրա մասին խոսում է նաև Թուրքիայի ժամանակին խոսել է դեռ, սա 2017-ն էր, ժամանակին դեռ 19 թվականին խոսել է նաև Թուրքիայի բնապահպանության նախարարը, որ մետաքսի ճանապարհը շատ կարևոր է և պատմական հուշարձաններ, այդ թվում կամուրջը պետք է վերանորոգվի։ Եվ վերջապես արդեն 2019 թվականի հունիսի 23-ին Թուրքիայի նախկին տրանսպորտի նախարարը, որը Կարսից ընտրված պատգամավոր էր, հայտարարություն է անում և հայտարարում է, որ Թուրքիայի երկաթուղիները և կոչվում է Կարսի 18-րդ երկաթուղին, այսինքն Կարսի հատվածի երկաթուղային վարչությունը մրցույթ են հայտարարել Անիի կամրջի վերանորոգման համար։ Եվ դրա մասին բազմաթիվ այլ աղբյուրներով 2019 թվականից Թուրքիայում պաշտոնապես հայտարարվել է և պաշտոնական նաև գործողություններ են սկսվել Անիի պատմական կամրջի վերանորոգման համար։ Չկար դեռ հայ-թուրքական կարգավորման որևէ գործընթաց, չկար 44 օրյա պատերազմ, որի ակտիվ մասնակցություն է ունեցել Թուրքիան, և իրականում հայ-թուրքական այսօրվա երկխոսության հետ Անիի կամրջի վերանորոգման աշխատանքները որևէ կապ չունեն։ Իդեպ հիշատակածս Կարսեցի պատգամավորը նաև խոսում է, որ նախագծեր են պատրաստվել և այս նախագծերով նաև խոսելու են հայկական կողմի հետ դեռ 19 թվականի մասին է։ Իդեպ այս երկու օրը համացանցում, հայկական համացանցում տարածում են ինչ-որ նախագծեր, էսկիզներ Կարսի կամրջի հետ կապված, բայց հայտնեմ, որ դեռ 19 թվականից այդ էսկիզները թուրքական աղբյուրներում պաշտոնական և մամուլում հրապարակվել են։ Չգիտեմ, մեր գործընկերները հիշում են, թե չէ, բայց դեռ 2020 թվականի հունիսի 25-ից հայկական մամուլում եղել են բազմաթիվ հրապարակումներ, որոնց սկզբաղբյուրը եղել է Էրմենի հաբերկայքը, որ Անիի պատմական կամուրջը վերանորոգվում է։
2020 թվականի հունիսի 25 հատուկ ուզում եմ մեզ ամսաթիվը շեշտեմ, որտեղ անդրադառնալու եմ եւս մեկ փաստի։ Սա հերթական անգամ վկայում է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, չակերտավոր կարգավորման գործընթացը լոկ ծխած ածկույթ է, լոկ գեղեցիկ փոքրիկ դետալների մի ամբողջ հավաքածու է, որը հրամցնում է մեր ժողովրդին իբր տեղի են ունենում լուրջ գործընթացներ։ Ամսաթիվը հետ հիմա կհիշեցնեմ նաև, հատկանշական է հունիսի 29-ին։ Երկրորդ թեզը, որ հիմա շատ ակտիվ շրջանառվում է, Մարգարայի կամրջի հարցն է։ Պատմական են գնահատում Մարգարայի կամրջով հայփերկարարների մուտքը Թուրքիայի տարածք եւ հայփերկարարների վերադարձը նաեւ Մարգարայի կամրջով։ Ու այնպիսի տպավորություն է, ինչպես հումանիտար օգնության մուտքը եւ փրկարարների վերադարձը եւ այնպես շեշտադրումներ այնպես են կատարվում, որ հայկական կողմից այլևս որևէ հիշատակում, որ Մարգարայի կամուրջը փակվել է 93 թվականին, հայ-թուրքական սահմանը փակվել է 93 թվականին Թուրքիայի կողմից որպես բռնության, որպես ճնշման գործիք Հայաստանի նկատմամբ, դրա մասին այլևս հիշատակում չկա եւ այլևս Մարգարայի կամուրջը բացվել, փակվելը դիտվում է խորհրդանշական։ Մարգարայի կամուրջի հետ կապված մի քանի փաստեր կան, որոնք ընդհանրապես հասարակության համար երբեք շատ հայտնի չեն եղել, բայց շատ խոսուն մի կարևոր հանգամանք։ Դեռ 2022 թվականի հոկտեմբերի հուլիսի 9-ին Նիկոլ Փաշինյանը այցելում է այդ հատված, Մարգարայի կամուրջ հատված, եւ ասում է ծանոթացա պետական բյուջեի միջոցներով M3 Թուրքիայի սահման Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստան հիմնանորոգման աշխատանքների ընթացքին։ Եվ դրանից մի քանի օր առաջ կառավարության նիստում ամսի հուլիսի 7-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ տեղյակ է, որ Հայաստանի Թուրքիայի հատուկ ներկայացուները վերջին հանդիպման արդյունքներում հասել են պայմանավորվածության Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար եւ Թուրքիա-Հայաստան եւ հակառակողությամբ բեռնափոխադրումներ իրականացնել։ Սրա համար հիմք է հանդիսացել հուլիսի 1-ի արտգործնախարարության հաղորդագրությունը, որ Ռուբեն Ռուբինյանն ու Սերդար Քլոչը հանդիպել են, կողմերը պայմանավորվել են հնարավոր ամենասեմ ժամկետներում Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը հատելու հնարավորություն ապահովել։ Սա 2022 թվականն է, սիրելի գործընկերներ։ 21 թվականին էլ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Գյումրի կարս երկաթուղի նույնպես գոյություն ունի կոմունիկացիաների մասին խոսելով։ Այս ամբողջ փաստերը խոսում են 22 թվականին, 21 թվականին, եւ տպավորությունը, որ 22 թվականի հուլիսի 1-ին առաջին անգամ Արարատ Միրզոյանը եւ Ռուբեն Ռուբինյանը եւ Սերդար Քլոչը համաձայնվել են այդ ճանապարհը բացել։ Մինչեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ գործակցության այս ամբողջ ընթացքը 30 տարի այդ ճանապարհը փակ է եղել։ Փակ է եղել եւ որովե գործընթաց չի եղել։ Բայց մի հատկանշական օրակարգ կառավարության նիստում 25 հունիս 2020 թվական, հիշեցնում եմ այն Անի կամրջի վերանորոգման լուրը հայկական մամուլ, 25 հունիս 2020 թվական չկար 44 օրյա պատերազմ, դեռ չկային այդ բոլոր գործընթացները։ Ընդհանրապես չէր խոսվում Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի բացման մասին, դեռ ավելին որևէ գործընթաց Հայաստանի եւ Թուրքիայի միջև չկա։ Այս նույն օրերին Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունն է վերջնականանում եւ հրապարակվում, որտեղ Թուրքիան դիտվում է որպես Հայաստանի համար վտանգավոր պետություն, համարվում է, որ հավանական կոնֆլիկտի դեպքում Թուրքիան կարող է միջամտություն ունենալ եւ աջակցել Ադրբեջանին։ Եվ 25 հունիս կառավարության նիստի 39-րդ կետը զեկուցում է տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանը։ Նախագծով բյուջեում փոփոխություն է կատարվում եւ
հետևյալն է բովանդակությունը. Կառավարության որոշման նախագծի ընդունումը պայմանավորված է 2020 թվականի համար նախատեսված ավտոճանապարհների շինարարական աշխատանքների օբյեկտների շինարարության հիմնանորոգման անհրաժեշտությամբ։ Ու այսպես, նախագծով առաջարկվում է վերանորոգել ճանապարհներից M3 Թուրքիայի սահման Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստան, հատկացվում է 1 միլիարդ 732 միլիոն դրամ, եւ M1 Թալին Քարակեր Թուրքիայի սահման ճանապարհը, դրան էլ հատկացվում է 434 միլիոն դրամ։ 2020 թվական հունիս ամիս, երբ չկար 44 օրա պատերազմ, երբ ընդհանրապես որևէ հայտարարություն, խոսակցություն չի եղել Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը հավանական բացելու համար, կառավարությունը 2 միլիարդից ավել գումար հատկացվում է փակ սահմանի ճանապարհը վերանորոգելու համար։ Որևէ այլ հիմն, ինչպես ես ներկայացնում եմ փաստերը, պետք է հիշեցնեմ, որ այդ ժամանակ նաև կային ոչ պաշտոնական խոսակցություններ, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ վերային քննարկումներ կան։ Հետո ավելի ուշ լրագրողների չաթերը կհիշեն, երբ նախարար էր Արա Այվազյանը, կարծեմ ազգային ժողով էր եկել եւ լրագրողների հետ բրիֆինգում լրագրողներից մեկը հարց է տալիս, կա արդյոք Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ երկխոսություն։ Արայք Այվազյանն ոչ թե ասում է չկա, ասում է նման երկխոսություն ինձ հայտնի չէ։ Բայց այդ ժամանակ շատերը կհիշեն, որ խոսում էր հիմա Ուկրաինայում մեր արտակարգ եւ լիազոր դեսպան Վլադիմիր Կարապետյանի միջոցով Թուրքիայի հետ երկխոսության։ Իդեպ որևէ այլ հիմնավորում, թե ինչի պետք է Մարգարայի կամրջից կսած ճանապարհի վրա 2 միլիարդից ավել դրամ գումար ծախսվի, կառավարության հիմնավորում չկա։ Ախուրյան գետի վրա Մարգարայի կամուրջն է, որից հետո այդ ճանապարհը շարժվում է դեպի Գյումրի եւ դեպի Վանաձոր, դեպի Վրաստան։ Այսինքն այդ ինքը կույրաղիկ հատված է համարվել 30 տարի։ 30 տարի ինքը կույրաղիկ է, որտեղ այդ ճանապարհով չեն անցել դեպի Ալիջան, Թուրքիայի կողմ Ալիջան անցակետը։ Եվ ուղղակի այդքան գումար ներդնել, երբ որ դու որևէ ռազմավարական պլանավորում չունես, լուրջ հարցական է։ Իդեպ կառավարության այս նախագծում գրում է հասարակության սուն որոշման նախագծմանը չի մասնակցել։ Գումարը հատկացվում է եւ 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը նոր մի քանի օր առաջ Քլեչը եւ Ռուբեն Ռուբինյանը համաձայնվում են, որ ճանապարհ բացելու մասին, այն էլ երրորդ երկրների քաղաքացիների համար միայն, եկել պարզվում է, որ արդեն 2 միլիարդից ավել գումար է հատկացվել։ Իդեպ գումարն էլ հատկացվել է շատ հատկանշական։ Այստեղ գումարի մի մասը պետական բյուջեից է, մնացած մասը Ասիական զարգացման բանկից, Գերմանիայի զարգացման վարկերի բանկից եւ այլն։ Այսինքն էլի արտաքին վարկային միջոց, ինչպես։ Այստեղ բան է մոտավորապես մոտ 1 միլիարդ ու կեսն է ոնցորթը։ Կարող եմ հետո փաստաթղթերը տրամադրել։ Եվ հիմա էլ առաջին օրերին, երբ որ խոսում էր երրորդ երկրների համար ճանապարհը բացելու, բոլորի համար զարմանալի էր, թե ինչ է նշանակում, որովհետև այն Մարգարայի կամրջի հարևան հատված ընդհանրապես Թուրքիայում շատ զարգացած տուրիստական ռեգիոն չէ, դեռ ավելին շատ ավելի նոսր բնակեցված եւ ընդհանրապես տուրիզմի առումով հետաքրքիր չի։ Այդ դեպքում ով պետք է ամբողջ Թուրքիայի տարածքը հատի Մարգարայի կամրջով իր երրորդ երկրի քաղաքացու անձնագրով հասնի Գյումրի, որ ենթադրենք հետո գնա Վրաստան։ Բոլոր փաստերը խոսում են մի բանի մասին, որտեղ տրանսպորտային միջոցների բոլոր փաստերը խոսում են մի բանի մասին։ Այդ ճանապարից օգտվելու ամենաշահավետ շահողը դուրս են գալիս Իրանի վարորդները, որովհետև Իրանի հարթավարային հատվածից մաքույով մտնում են Թուրքիայի տարածք, հարթավարով դեպի Գյումրի եւ ամբողջ Սյունիքի հատվածի լեռնային հատվածը շրջանցում են, բայց այստեղ էլ մեծ խնդիր է առաջանում Սյունիքի ընդհանրապես սոցիալ-տնտեսական ծրագրերի մասին։